նում խաղաղություն կառուցելու համար։ 24-նյուս խնդրում։ Պաշտպանության նախկին նախարար Արշակ Կարապետյանը 3 տեսաուղերձով է հանդես եկել, նա մեղադրանքներ է հնչեցրել Հայաստանի իշխանությունների նկատմամբ, մասնավորապես նշել է, որ նա կրակարցակելու հրաման է տվել և դրա համար հեռացվել է պաշտպանության նախարարի պաշտոնից, բացի այդ նաև նշել է, որ հավաստի տեղեկություններ ունի, որ կառավարության ղեկավարն է դիմել Ադրբեջանին, խնդրելով ձերբակալել Ռուբեն Վարդանյանին և թույլ չտալ, որ նա մուտքործի Հայաստանի տարածք։ Նաև այս մասով և ինչ կրակարցակելու հրամանի մասին է խոսքը, որի պատճառով ըստ իրեն հեռացրել են պաշտոնից։ Ինձ համար շատ տարակուսելի է, որ պարոն Կարապետյանը աշխարհասփյուռ հայությանը դիմել է ռուսերենով, նաև հայերենով է դիմել զուգահեռ, հա, իսկ հա, շատ լավ է։ Մեկնաբանելու բան այդտեղ չկա, կներեք, մեկնաբանելու բան չկա, այդ դուք լուրջ, այդ հարցը լուրջ ակնկալում եք, որ ես պիտի պատասխանեմ այդ հարցին, կամ դա չմտածեք էլի, Արմեն ջան, որ էլի, մենք ոչ ձեզ հետ է կապված էլի, դուք ինքն էլ հասկանում եք, չէ, որ… Բայց նա ակնհայտ մեղադրանքներ է հնչեցնում, ասում է, որ ինքը չի թույլ տվել, որ սահմանների խախտում տեղ ունենա Ադրբեջանի կողմից և հրաման է տվել կրակի արձակելու և այդ պատճառով են իրեն հեռացրել։ Բայց դուք կարող եք ժամանակագրությունը նայել, չէ՞, դուք կարող եք նայել, չէ՞, դուք այդքան աղբյուրներ ունեք, չէ՞, ծառից մի տերև անկնում, դուք արդեն իմանում եք այդ մասին, դուք մեծ սահմանների վիճակի մասին կարող եք ուղղակի ժամանակագրությունը նայել, երբ ինչ ա տեղի ունեցել։ Ես պիտի այդ մասին ասեմ, ում հրամանով ինչ ա եղել կամ ում հրամանի բացակայությամբ ինչ ա եղել։ Եթե պետք է այդ էլ խոսանք, բայց ուղղակի ես այդքան չէի ցանկանա այդ հարցերի մասին հիմա խոսել։ Իսկ Ռուբեն Վարդանյանի հետ կապված մեղադրանքները։ Դա ցնդաբանություն ա ուղղակի, դա ցնդաբանություն ա, ամոթ ա նույնիսկ։ Ես խնդրում եմ էլի, դուք ես, եթե ես կներեք էլի, որ նման հարց տալը, նույնիսկ նման հարց տալը վիրավորական է հնչում, եթե մարդիկ հույս ունեն, որ նման ցնդաբանություններով պիտի քաղաքականություն մտնեն, ես չգիտեմ էլի ինչ ասեմ, դուք մեր քաղաքական իրավիճակը չեք տեսնում երկրում, Երևանի ընտրություններ են, արդյունքները չտեսակ, օրինակի համար դիցուկ, դիցուկ, Երևանի ընտրության արդյունքները տեսակ, բա ինչ ա դա բերում մտցնում ներքաղաքական հարթություն, թե ներքաղաքական հարցեր լուծելու համար, հելը մի կողմ թողնենք էլի հարցի բարոյական կողմը, տեխնիկական կողմը նայենք հարցի, ինչ ա խոսում, ես իսկապես անհարմար եմ զգում էլի, որ ես պիտի պատասխանեմ նման հարցի, չգիտեմ։ Հաջորդ հարցը, խնդրեմ ազատություն հաջորդական։ Դուք ցնդաբանություն եք որակում, բայց ամեն դեպքում բարձրաստիճան զինվորականը, ով եղել է Փաշինյանի խորհրդականը 2018-ին, ապա Փաշինյանի կողմից նշանակվել է պաշտպանության նախարարի պաշտոնում, ապա նաև նրա կողմից ազատվել է 2021-ին, լուրջ մեղադրանքներ է ներկայացնում դավաճանության, վախկոտության, Ռուբեն Վարդանյանին ձերբակալելու և այլնի, և պետք է հնչի ձեր կողմից քաղաքական գնահատական։ Հնչեց ասցի ցնդաբանությունը, երկրորդը միանշանակ ցնդաբանություն ա, որովհետև այդտեղ մենք շատ բարոյական ասպեկտի հետ գործ ունենք, խնդրի, իսկ առաջինի մասով ես էլ կարող հարցեր տամ, օրինակի համար, չի պատշաճի, որ ես էլ հարցեր տամ։ Ում տակ հարցեր։ Նախարարին, ժամանակվա, այդ ժամանակվա նախարարին։ Այսինքն կարող ենք ասել, որ դուք հերքում եք… Ուզում եք մենք հիմա տեսախցիկների առջև քննարկենք, թե Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանության ժամանակ, ով ոնց է կատարել իր գործառույթը, տեսախցիկները առաջ դա քննարկենք, դրա համար ազգային ժողովի նման բան, որ նա ցանկացել է կնակրակի հրաման է տվել և որի պատճառով ազատ… Իմ բանականությունը, այդ հարցը վիրավորում է իմ բանականությունը։ Գուցե վիրավորանքը մի կողմ դնելով արձագանքեք, այսինքն… Հարգելի գործընկերներ, սիրելի Ռուզան, Հայաստանի Հանրապետության սահմանները պաշտպանելու համար որևէ մեկը չի կարող պաշտոնանք արվել, Հայաստանի Հանրապետության սահմանները պատշաճ պաշտպանելու համար մարդիկ ստանում են խրախուսում, կոչում, մեդալներ և գովասանք,
Ձեր ասածը ուղղակի վիրավորական է, ես դա կասեմ, վիրավորական է ոչ թե իմ անձի համար, այլ իմ տրամաբանության համար։ Իմ ասածը չէ, դա պաշտպանության նախկին նախարարի հայտնի։ Դուք ինքներդ դա կարող եք հեգնել, էլի, երբ որ մենք ենք միսխալ բան ասում, դուք պետք է պատասխանեք։ Դուք ձեր կողմից որպես լրագրողներ շատ ակտիվ դա արձանագրում եք, որ տեսեք ինչ սխալ եւ անտրամաբանական բան ասվեց։ Մի հատ ձեր գնահատականը տվեք, էլի, այդ խոսքին։ Կարող է նման բան լինել տեսականորեն, օրինակ ո՞նց եք դուք դա պատկերացնում։ Մեղադրանքը ձեզ է ուղված, դուք պետք է գնահատեք, կարող է հնչել, որ մեղադրանք կարող է հնչել հիմա, որ չգիտեմ։ Գիտեք, մեղադրանք հնչեցնելու տեղն էլ կա, ձևն էլ կա։ Եվ ես կարծում եմ, որ ազգային ժողովի բրիֆինգի ընթացքում Հայաստանի Հանրապետության կարևորագույն շրջափուլում ընդհանրապես կարիք չկա գալ եւ ուղի եթերում վերարտադրել մի մարդու, ուրեմն, արտահայտություններ, որոնք նա արել է, ինչպես նշեցիք, մի քանի լեզուներով, ուրեմն ըստ էության իր ծառայություններն աջակցելով, առաջարկելով կոնկրետ մարդկանց, կոնկրետ բևեռներին, ինչպես շատերն են անում։ Մենք նման Ռուսաստանի նկատի ունենք, այո, մենք նման առաջարկություններ ուրեմն տեսել ենք մի շարք այլ քաղաքական գործիչների կողմից եւ նրանց ճակատագիրն էլ տեսել ենք եւ տեսնում ենք այսօր։ Եվ խնդրում եմ, առաջ շարժվենք Հայաստանի Հանրապետության շահերից բխող եւ շահերին վերաբերող ավելի կարեւոր օրենքներ։ Ես պատասխանեցի ձեր հարցին, մնացածը դուք լրագրող եք, ինքներդ կարող եք վերլուծել, ենթադրություններ անել եւ այլն։ Ես եթե կարելի է այս տիպի հարցերը միանգամից բոլորին պատասխանելու համար, օրինակ ձեզ համար դրամաբանական կհնչի, եթե ես օրինակ կարծիք հայտնեմ, որ դիցուք ազատություն ռադիոկայան, չէ՞։ Օրինակ ազատություն ռադիոկայանի տնօրենը դիցուք, ով պատասխանատու է ռադիոկայանի նորմալ գործնեության համար, ուզում ա, որ նորմալ չգործի այդ ռադիոկայանը, օրինակ ես ասեմ, որ ձեր տնօր, օրինակ, էլի, կամ յուրաքանչյուրիդ, ով տվեց, դուք չէ, 24 նյուզ, ճիշտ է, ասեմ, որ օրինակ 24 նյուզի գլխավոր խմբագիր, թե տնօրեն, ուզում ա, որ դիտումները քիչ լինեն, վատ աշխատի կայքը, որ փակվի այդ կայքը, վնասներ կրի այդ կայքը, դա տրամաբանական կլինի, տրամաբանական կլինի դա։ Տրամաբանական չի լինի, չէ՞ դա։ Որտեվ ինչքան լավ գործի ձեր լրատվամիջոցը, այն մյուսի, ինչ ասեմ, պատասխանատվության տակ գտնվող որևէ գործ, այնքան ավելի իր համար լավ կլինի։ Ինչի պիտի մարդը իր համար վատ որոշումներ կայացնի, տրամաբանությունը որն է այդտեղ, կարող եք ինձ ասել։ Ներողություն, եւ մի ճշտում էլ, Գրանադայի այդ հանդիպան չեղարկումից հետո Բրյուսելյան մակարդակով հնարավորություն տեսնում եք Ալիևի հետ նոր հանդիպման։ Մենք որևէ, ուրեմն, հնարավորություն չենք բացառում, բնականաբար, ինչպես կրկնեցինք, ամեն բան անելու ենք, շարունակելու խաղաղության կառուցումը մեր տարածաշրջանում, այդ իմաստով ակնկալում ենք մեր բոլոր միջազգային գործընկերների աջակցությունը հարթակների ստեղծման, ուրեմն, բանակցություններին աջակցելու իմաստով։ Շոգ Գալստյան, շատ կարճ խնդրում եմ։